Այսօրվա խոսքը ես որ ուզում եմ ձեզ հետ կիսվել, այսպես եմ վերնագրել չանարգենք Տիրոջ շնորհքը։ Նախ կուզեմ մի փոքր ծանոթացնեմ, հիշեցնեմ ձեզ, ինչ է նշանակում Տիրոջ շնորհք, Աստծո շնորհք։ Ընդհանրապես շնորհք դա Աստծո շնորհքը, Տիրոջ շնորհքը դա իրենից ներկայացնում է օրհնություններ, բարիքներ, օգնություններ, որոնք տրվում են առանց հաշվի առնելու դիմացինի արժանինքները։ Ձրի են, անվճար են, եւ չի հաշվի առնվում դիմացինը դրան արժանի է թե ոչ։ Դիմացինը դրա համար որոշակի ինչ որ արժանինքներ ստեղծել է թե ոչ, արժի տալ թե չէ, կարծես թե սենց։ Այսինքն դա ձրի է։ Դա ոչ մի բանի հետ կապված չի, դա կապված է միայն տվողի հետ։ Տիրոջ շնորհք նշանակում է Տիրոջ նվերներ, Տիրոջ բարիքներ։ Եվ Աստված ինքը, մեր Տեր Հիսուս Քրիստոսը շնորհալի Աստված է։ Այսինքն ինքը այս բնավորություն ունի, ինքը այս սիրտ ունի, քանի որ սիրում է մարդուն, նա որոշել է մարդուն ամեն իր ունեցած բարիքներից, օրհնություններից տա, ընդ որում տա ոչ թե ինչ որ վարձքի, աշխատանքի, ինչ որ արժանիքի պատճառով ձրի, հենց այնպես ու առանց արժանինքները հաշվի առնել, այսինքն բոլորին։ Այսպիսին է մեր Տերը։ Աստծո շնորհքը, այսպիսի վարմունքը բխում է իր սիրուց։ Մենք չենք աշխատեցնում օրինակի համար մեր երեխեքին նոր օրվա հացը տալիս կամ հագուստը հառնում, չէ՞։ Մենք աշխատում, չարչարվում ենք, կապ չունի անկախ ամեն ինչից, իմ երեխեն է, սիրում եմ եւ ես իրեն շնորհ եմ անում։ Այսպես է։ Օրինակ եմ բերում, որ մենք հասկանանք։ Այո, դա արժանինքների հետ կապված չի, էսի լավ հիշենք։ Ոչ, ասենք, ջոկվում առանձնացվում է որևէ ազգ, որ միայն նրան լինի, կամ սեր, որ տղամարդկանց կամ կանանց լինի, կամ ինչ որ մի պատճառ, օրինակ մաքուր ապրողներին, իմաստուն լինողներին, գիտուններին եւ այլ եւ այլ։ Չէ, չկա ոչ մի արժանինք։ Իրականության մեջ պատճառն էլ գիտեք որն է, որովհետեւ այն ինչ որ Աստված է տալիս, դրանք անգին են։ Դրանք ոչ մի աշխատանքով կամ արժանինքով մարդը չի կարող հասնել դրան, ստեղծել արժանինք եւ ասել դե տուր, որովհետեւ ես այդ արժանինքը ստեղծեցի։ Կա չէ, մարդը գնում է օրինակ աշխատում է, օրինակ պատշար մարդ է, պատ է շարում, հետո ասում է դե ին վարձը տուր, որովհետև իմ աշխատանքը ստեղծեց արժանինք, որի պատճառով դու պիտի անպայման տաս, դու պարգես ինձ։ Բայց մարդը այդպիսի հնարավորություն, այսպես ասած, այդպես չի կարող ոչ մի բան ստեղծել եւ Աստծուց պահանջել։ Աստված դա իր սիրոց բխած նվիրում է, որովհետև մարդուն դա անհրաժեշտ է, պետք է։ Այսպես է։ Եվ այսպես կարող եմ ասել, որ այո, օրինակ անհավատ աշխարհը շատ ժամանակ այդ շնորհները մերժել է Աստծո, հավիտենական օրհնությունների շնորհները։ Հիշեք, Սուրբ Գիրքը ներկայացնում է, որ եթե Մովսեսի ձեռով օրենքը տրվեց, ապա շնորհքն ու ճշմարտությունը ում ձեռով եղավ Հիսուս Քրիստոսի։ Եվ ասում եմ, մենք տեսանք նրա փառքը ճշմարտությունով, շնորհքով լիքը եւ խոսում է նրանից ինչ էր բխում շնորհք, շնորհքի տեղ, այսինքն իրար հետևից, կարելի է այսպես ասել, ոնց որ աղբյուրը, չէ՞, օրինակ եթե մի բաժակ ջուր ունես, խմեցիր, վերջացավ, չէ՞, всё։ Իսկ եթե աղբյուր է, այն աղբյուրից ջուրը որ եկավ օգտագործեցիր, դրա հետևից էլի ջուր կա որ կգա, էլի կա, անսպառ է, անընդհատ է, իրար հետևից գալիս է, այդպես չի։ Այսպես է Աստծուց եղած շնորհքը։ Աստված մեր կյանքի հետ կապված, մեր աստվածապաշտության հետ կապված ամեն բաները նվերով է անելու։ Նվեր է տալու, այսպես է։ Եվ մեզանից պետք է ուղղակի հավատքով այդ իրականությունը ընդունել եւ օգտվել Աստծո շնորհքից։ Եվ շատ հաճախ գիտեք, որ նորից եմ ասում ցավալի, որ եթե Քրիստոսն է աշխարհի Աստծուց ուղարկված ոնց որ շնորհքի աղբյուրը,
Շատ հաճախ մարդը այդ շնորհքի աղբերին Քրիստոսին ընդունում է։ Ես ուզում եմ այսօր սրա մասին խոսեմ։ Բայց հետո իր կյանքում շնորհք է անարգում։ Տեղ կա Պողոս առաքյալը բաներ է խոսում, կկարդամ դրա մասին, ասում է, բայց ես Աստծո շնորհքը չեմ անարգում։ Եվ խոսում է դա ինչ է նշանակում։ Հիմա ես պիտի սրա վրա ուշադրություն դարձնեմ։ Կուզեմ որպեսզի օրինակ բերեմ Աստծո մարդկանց կյանքից, որոնք շնորհք անարգեցին։ Այսինքն Աստված նրանց պիտի ձրի իր օրհնություններով օրհներ, զորացներ, իմաստություն տար, կարող դարձներ սուրբ կյանքով ապրելու, զորություն տար, որ նրանք կարողանային Աստծո առաջին իրենց դժվար ծառայությունը հեշտ անելու Աստծո զորությունով։ Բայց կա մարդիկ եղան, որոնք կարելի ասել հենց անարգեցին Տիրոջ շնորհքը։ Ինչ պատճառով ես սրա պատճառն եմ ուզում վերհանել, որ մենք ինքներս այդպեսին չլինենք։ Եվ վերնագիրը հիշում եք, չանարգենք Աստծո շնորհքը, Քրիստոսի Տիրոջ շնորհքը։ Եվ ես ուզում եմ հիշեցնեմ Մովսեսի մի հատ օրինակը, մի հատված, մի դրվագ իհարկե, չեմ ասում Մովսեսը իր ամբողջ կյանքում Աստծո շնորհքը անարգեց, չէ, Քավլիցի, բայց այդ սկզբնական մասում դա երևում է իր գործնեության ծառայության։ Հիշում եք, Մովսեսը Աբրահամի սերունդից մեկն էր, որ Եգիպտոսում ծնվեց, երբ որ Իսրայելը, Աբրահամի սերունդ ժողովուրդը Եգիպտոսում էր։ Եվ այնտեղ եկավ պա, որ ծանր վիճակի մեջ ընկավ։ Այդ երկրի մի թագավոր բարձրացավ, որ ատում էր այդ ժողովրդին եւ ծրագրով որոշել էր ոչնչացում, ծանր աշխատանք, ստրկացում եւ ոչնչացում։ Եվ անգամ ստիպել տվեց, հրամայել տվեց իր մանկաբարձներին, որ եթե հանկարծ այդ ազգից տղա է ծնվում, խեղճ սպանեն։ Հետո նաեւ հրաման տվեց ժողովրդին, որ եթե տղա է ծնվում, իրավունք չունեն պահեն, պիտի ջուրը գցեն։ 3 ամիս պահեցին Մովսեսին, որ ծնվել էր, վախեցան հետո եւ ջուրը դրեցին։ Մի բան պատրաստեցին ջուրը եւ գիտեք, շատ չերկարացնեմ, Փարավոնի աղջիկը տեսավ, վերցրեց եւ որդեգրեց, կարելի է այսպես ասել։ Եվ Մովսեսը մեծացավ պալատական միջավայրում, նրան հասանելի էր ամեն կրթությունը այդ ժամանակվա Եգիպտոսի, գիտությունը, իմաստությունը, ընդ որում այդ ժամանակ Եգիպտոսը աշխարհում շատ զարգացած էր, անգամ հենց հիմա մաթեմատիկայի մեջ բաներ ենք մենք օգտագործում, որ ըտեղից է եկել, այսինքն սկիզբը ընդեղ է դրվել, աստիճանի գաղափարը, կոտորակի գաղափարը Եգիպտոսում է դա ստեղծվել, ասեմ ձեզ, եւ այսօր մենք դա օգտագործում ենք։ Եվ ինքը մեծ գիտության, ասենց ասած, իմաստության տեր մարդ էր։ Եվ Սուրբ Գիրքը ներկայացնում է, որ նա 40 տարեկանում արդեն Աստված նրան հայտնել էր, որ Աստված պիտի նրա միջոցով Եգիպտոսից դուրս բերի Աբրահամի սերունդ համարվող Իսրայել ժողովրդին։ Նա դա գիտեր։ Եվ ինչ տեսանք իր գործունեության մեջ, ինքը դուրս եկավ եւ սկսեց ինքնավստահ, գուցե իրան ինքնավստահություն էր տալիս իր այդ կրթված լինելը, իր այդ դիրքը, իր այդ պաշտոնը, չգիտեմ, բայց փաստ երևում վստահ սկսեց գործել, կարծես թե իր փրկության գործը, փրկիչի գործը կատարել։ Եվ ինչ կատարվեց, կուզեմ կարդամ ձեզ համար Գործք առաքելոցից, որ մեջ բերվում է, 7-րդ գլուխ 22-ից 29 խոսքեր ասում է. Եվ Մովսեսը վարժվեցավ եգիպտացիների բոլոր իմաստությունով եւ զորավոր էր խոսքով ու գործերով, այսինքն կարելի ասել ինքը լավ կրթված, հենց գիտությունով, խոսքով լցված մի անձնավորություն է, բայց աշխարհիկ, եգիպտացիների ասում է, չի ասում բանով։ Եվ երբ որ նա 40 տարեկան ժամանակը լրացավ, նրա սրտի մեջ ընկավ, որ իր եղբայրներին Իսրայելի որդիներին այցելություն անե։ Եվ երբ որ տեսավ, որ նրանցից մեկը զրկված էր, պաշտպանեց այն զրկվածի վրեժը առավ Եգիպտացուն սպանելով։ Կարծում էր, թե նրա եղբայրները կիմանան, որ Աստված նրա ձեռովը փրկություն պիտի տա նրանց, բայց նրանք չիմացան։ Եվ հետևյալ օրը, որ երևցավ նրանց, որ կռիվ են անում եւ հորդորեց նրանց դեպի խաղաղություն, ասելով. Մարդիկ, դուք եղբայրներ եք, ինչու եք իրար զրկում, բայց նա, որ ընկերին զրկում էր, մերժեց նրան եւ ասաց. Քեզով կանգնեցրես մեզ վրա իշխան ու դատավոր,
Միթե դու կամենում ես ինձ էլ սպանել, ինչպես 3 Եգիպտացուն սպանեցիր։ Եվ Մովսեսը փախավ այս խոսքերի վրա, պանդուխ եղավ Մադիամի երկրումը, ուր 2 որդի ծնեց։ Տեսեք, նա հելավ վստահությամբ, ինքնավստահ սկսեց գործել։ Սկսեց տեսավ զրկում են Իսրայելցուն հրեային, այդ Եգիպտացուն սպանեց։ Տեսավ վիճում են 2 հրեա, սկսեց խաղաղություն անել, ասենց ասած, դուք եղբայրներ եք։ Բայց այնպես ստացվեց, որ ինքը ոնց որ ասած տեսավ, որ այդ լուրը տարածվելու է եւ հելավ փախավ Եգիպտոսից, կարճի մեծ կարդացի տեսանք։ Այսինքն ուշադրություն դարձրեք։ Անհաջողության մատնվեց ինքը իր գործի մեջ։ Չհաջողվեց։ Էդի նորից եմ ասում, գալիս է նրանից, որ ինքը իր ինքնավստահությունով սկսեց գործել։ Վստահ, որ Աստված իրան, ասենց ասած, դրել է այդ կոչի մեջ, վերջ, հեսա հաջողվելու է, բայց կա մենք գիտենք, ասես ծառայության համար ժամանակ, Աստծո առաջնորդություն, Աստծո զորությունով, Աստծո շնորհքով, Աստծո ուզով, ամեն ինչ Աստծով պիտի լինի։ Եվ լավ իմանանք, ընդհանրապես, եթե Աստված որևէ մի բան պահանջում է, չէ՞ մեզանից, կարդում եք Սուրբ Գիրքը, օրինակ, սուրբ եղեք, օրինակ, խոնար եղեք, այս հարցում այսպես վարվեք, լավ իմացեք, Աստված այդտեղ որ խոսում է մեզ պատգամ է տարում, պատվիրում է, ճիշտ է, մենք ենք անողը, բայց Աստված այս ոնց որ ասի, ես քո ուժն ու զորությունը չեմ ուզում, ես եմ քեզ զորություն տվողը, ես եմ քեզ շնորհ տվողը, ու ես պիտի տամ ձրի դա, թեկուզ դու ես անողը, բայց զորությունը ինձանից է, բայց այստեղ տեսնում եք, այդպես չէր, այո, շատ հաճախ մարդու ինքնավստահությունը, ոչ թե շատ հաճախ հենց միշտ էլ տենց է, ինքնավստահությունը, որ մարդը վստահ իր գիտության վրա, իր կարողության վրա, իր հասկացողության վրա, իր ընտրության վրա վստահ է, եւ ինքը քայլ է կատարում իր ունեցածի հիմքից, որ ես այսպիսին եմ կարող եմ, հենց սա արգելք է Տիրոջ շնորհքին, հենց սա անարգություն է Տիրոջ շնորհքին, ինչ պատճառով ես բացատրեմ, որտեվ մարդը սրանով հաստատում է, իր ինքնավստահությունով հաստատում է, որ ես ունեմ, ես կարող եմ եւ կարիք չունեմ դրսից օգնության, կարիք չունեմ, որ ինձ օգնեն, ես կարող եմ, դե որ կարիք չունես արա, հիշեցնեմ մեկ ուրիշ դեպք էսպիսին, երբ որ աշակերտները Գեթսեման պարտեզում Տիրոջ հետ էին, Տեր իրանց զգուշացրեց, ասես մեծ փորձություն է ձեզ սպասում, այսպիսի բան է լինելու, գալու են ինձ բռնեն, և այսպիսի բանը, երբ որ խոսեց, որ նրանք շատեր այո կուրանան, անգամ Պետրոսը չէ, Պետրոսի համար ասեց, նրանք վստահաբար, անգամ Պետրոսը ավելի բոլորից գրված է, վստահաբար խոսում էր, եթե անգամ մահվան էլ տանեն, մենք քեզ չենք ուրանա, մենք քեզ հետ են գնալու, բայց ուշադրություն դարձեք, իրանց, սենց ասած, սիրո հարցում ես չեմ կասկածում, իրանք սիրում էին Տիրոջը, իրանց հոժարության հարցի վրա ես չեմ կասկածում, նրանք հոժար էին Տիրոջ հետ մեռնելու էլ, բայց այ վստահությունը որտեղից էր գալիս դրա, որ մենք քեզ չենք ուրանա, իրենց անձի վրա եղած վստահությունից, ինչից է դա երևում, ձեզ ասեմ, երբ որ Տերը վերցրեց իր հետ աշակերտներից մի քանիսին եւ առանձնացավ աղոթք էր անում, ինքս ասես բան ասես, ինձ հետ եղեք, հետո հետ եկավ, տեսավ քնում են, ննջում են, ասեց մի ժամ էլ չկարծակ տնաշեներ իմ հետ ելնեք, բա ասում եք, սենց ես իմ խոսքերով եմ էլ ասում, այս տեղ ես, իմ հետ մեռնելու էլ գգայք, սկի իմ հետ մի ժամ չեք կարում արդուն մնաք, որ ասել եմ հետս մնացեք, որտև ասում էր հոգիս մահվան չափ տրտմած է, չեմ ուզում մենակ ելնեմ, ուզում եմ դուք իմ հետ լիեք, եկավ դրանք քնում են, հետո ինչ ասեց, արդուն կացեք, աղոթք արեք, որ փորձության մեջ չընկնեք, դա Մատթեոս 26-րդ գլխում է գրված, անգամ համարները կուզեք ես կասեմ, բայց չեմ կարդա, որ փորձության մեջ չընկնեք, որովհետև հոգին հոժար է, մարմինը տկար, շատ ժամանակ մեր հոգու հոժարությունը մեզ, սենց ասած,
վստահություն է տալիս, քանի որ ես հոժար եմ Աստծո համար օրինակի համար, այս ծառայության, այն ծառայության, ուրեմն վերջ կհաջողվի։ Իրանք էլ էին հոժար Տիրոջ հետ մեռնելու, բայց կարողացան գնալու Տիրոջ հետ մեռնեն։ Չէ, ուրացան, ոնց որ Տերը ասեց։ Երբ որ ասում եմ արթուն կացեք, աղոթք արեք, այս ինչ նշանակում, որ ասում եմ հոգին հոժար է, մարմինը տկար, այսինքն դուք ճիշտ է հոգով հոժար եք, բայց ձեր կարողության մեջ չկա ձեր հոգու հոժարության համաձայն էլ բան կյանք ունենաք, քայլ կատարեք, հավատարմություն անեք, չեք կարա, դուք չունեք, բայց իրանք հենց դրա վրա են վստահ, ունենք, կարանք։ Երբ որ ասում եմ աղոթք արեք, ուշադրություն դարձրեք, աղոթքը ինչ է, աղոթքը Աստծուն դիմել է։ Երբ որ դու դիմում ես Աստծուն, սրանով ցույց ես տալիս, դու չունես, խնդրում ես, որ Աստված տա։ Ինչ որ պետք է, տվյալ դեպքում օրինակ հավատարիմ լինելու զորություն։ Փորձության մեջ չընկնելու, այսինքն դա նշանակում է փորձությունը գա, բայց դու կարողանաս քեզ մաքուր պահես։ Հավատարիմ գտնվես, չուրանաս, սուրբ պահես։ Այս զորությունը դու խնդրում ես Աստծուն, քո հոգին հոժարա, դու քո ընտրածի համաձայն զորություն ես խնդրում, օգնություն ես խնդրում։ Երբ որ խնդրում ես, անով դու ցույց ես տալիս ինչ, որ դու նաև ես ասում, ես չունեմ Տեր, եթե ինձ մնա, ես չեմ կարա, բայց դու տուր ինձ։ Այս Աստծո շնորհքին ապավինելը, հուսալը, չանարգելը, Տերը ձրի պտի տա մեզ դա, բայց ուզում եմ, որպեսզի մենք արգելք չլինենք։ Նորից ասում, մեր արգելքներից մեկը սա է ինքնավստահություն, մեր կարողության, մեր անձի, մեր գիտության, մեր հասկացողության, գուցե մեր դիրքի, մեր իշխանության, ինչ որ բան մեզ վստահությունը տալիս, մենք վստահ ենք։ Անկամ Աստծո կամք ենք ուզում կատարենք, ուրիշ բան չենք կատարում, բայց այդ հիմքից ենք ուզում կատարենք։ Եվ սա արգելք է։ Նորից ասում, Պետրոսն ու աշակերտները, ես վստահ եմ, ուզում էին Աստծո կամք կատարեին, բայց չկարողացան, որտեղ շնորհք էր պետք։ Այն զորությունը, այն կարողությունը, որ պետք էր իրանք իրանցից չունեին, բայց իրանք մտածում են ունենք։ Այսպես է։ Տեղ կա իրավիճակ կա, օրինակի համար մարդու հետ խոսում ես, ասում ես, ես անձամբ, ես վերջերս մի հարց եղավ, եղբայրը մեկին ասեց, օրինակի համար այսպիսի բան ասեց, դու անհոգ ես քո ծառայության մեջ։ Ես անհոգ չեմ։ Հո ես գիտեմ, որ ես անհոգ չեմ։ Դու շատ ես վստահ ինչ որ քո գիտության վրա։ Հələ մի հատ ասած բան արա, երկայնամի տեղի։ Գուցե քո գիտեցածը թերի է, պակաս է, սխալ է։ Գուցե հենց էս է, որ շնորհքը անարգվում, այսինքն այն ինչ որ պիտի Աստծուց օգնություն գա եւ ինքը իր տկար վիճակը տենա, ինքը չի կարող տենա, ինչի պատճառով, որովհետեւ ինքը վստահ է իր վիճակի հետ կապված։ Էլ կարիք չունի, որ Աստված իրան ուրիշ բան ասի, կամ որևէ մեկը իրան ուրիշ բան ասի։ Դրա համար չկան տենա իր իրական վիճակը։ Բայց եթե տենց չմոտենար, իր ինքնավստահությունից հրաժարվեր, որ ինքը վստահ է, որ ինքը այտենց է, այլ մի հատ մտածեր դրա վրա, գուցե իրոք Տերը ասում են, ինձ օգնիր հասկանամ, հավատացիք Աստված իրան այդ շնորհքը տալու էր, այսինքն ստեղ արդեն այդ գիտությունը, այդ բացվածությունը, լուսավորությունը ինքը տենալու էր իր տկարությունը եւ ապաշխարելու էր։ Բայց դες չի ապաշխարում, որովհետեւ Աստծո շնորհք չի գալիս։ Եվ հետաքրքիր է նույն ասենք խոսում ենք Մովսեսի մասին, նույն Մովսեսի հետ կապված մեկ ուրիշ բան կատարվեց, որը նույնպես մեզ համար օրինակ է, որ մենք այտենց չլինենք եւ դրանով նորից արգել չդառնանք այն շնորհքին զորության, որ Աստված մեզ ուզում է տա։ Մենք դրա կարիք ունենք, մենք չունենք այդ բանը։ Եվ կուզեմ հիշեցնեմ արդեն հաջորդ, ասենք, իր կյանքի դրվագը։ Գիտեք, Մովսեսը փախավ գրված է Մադիամի երկիր, կարդացինք էլ։ Եվ 40 տարի այնտեղ բնակվեց։ Ամուսնացավ, երեխաներ 2 ունեցավ։ 40 տարի հետո գրված է, Աստված նրան արդեն կանչեց, որպիսի ուղարկի։ Գիտեք, վառվող մորենի տեսա Մովսեսը, զարմացավ, որ մորենին վառվում ու չի վերջանում, մոտեցավ, Աստված խոսեց այդտեղից իր հետ։ Եվ հետաքրքիրը արդեն այս մյուս ծայրահեղությունը, որ արտահայտվեց Մովսեսի մոտ, էլի Աստծո շնորհքը անարգվեց։ Տեսեք, Տերը, ես որ այդ հատվածը կարդում էի,
Տերը ասենց բաներ է ասում, որպեսզի Մովսեսը հնազանդվի ու կատարի, Մովսեսը մերժում է, չէ։ Հետաքրքիր է, չէ, այն սկզբի մասում Մովսեսը լավ ու սկսեց անել, սկի Տերը չերել ասե հելու արա, բայց հիմա Տերն է ասում արա, չի էթում։ Տերը ասեց Մովսեսին, ասեց գնա, ես քեզ ուղարկում եմ Եգիպտոս, Փարավոնի մոտ մտնես, որ իմ ժողովրդին հանել տաս Փարավոնի մոտից Եգիպտոսից։ Մովսեսն ասեց, այսպեսի պատասխան տվեց, ասեց ես ով եմ, որ Փարավոնի մոտ մտնեմ։ Արդեն նայեք, այն ժամանակ էլ էր Իրան նայում։ Ես հեսա հալնել եմ փրկեմ։ Այն ժամանակ էլ է Իրան նայում, բայց արդեն հակառակ կողմից ես ով եմ, որ Փարավոնի մոտ էլ մտնեմ։ Հետաքրքիր է Տիրոջ գործելակերպը։ Ինչ պատճառաբանություն կարդում ենք Մովսեսը բերում է, դրա հետ կապված Տերը լուծումը անմիջապես տեղում տալիս է։ Գիտեք ինչ ասեց, ես քեզ հետ եմ։ Այսինքն դու որ մտածում ես ես ով եմ, ես քո հետ եմ։ Դու մենակ չես, գնա։ Էդի ոնց որ կարծես թե լուծվեց, բայց Մովսեսը միջ չուներ, էլի չէր ուզում։ Հաջորդ էր ասում էր լավ որ եթամ, ինչ ասեմ այդ ժողովրդին, բա որ հարցնեն ով է այդ Աստվածը, որ քեզ ուղարկել է, ես ինչ ասեմ։ Տերը պատասխանեց, ասես կասես ես եմ, որ եմ, ինձ եմ անունով Աստվածն ուղարկի։ Ամեն ինչի Տեր, ամեն ինչի վրա իշխող։ Սենց։ Այս հաջորդ պատճառաբանությունը արդեն Մովսեսը, բա որ գնամ, ասեմ ինչ չհավատան այդ ժողովուրդը, որ դու ես ինձ ուղարկի, ես ինչ անեմ։ Տեր ասես գավազանը գցի գետին, գցեց, ասում է օծ դառավ, վիշապ մեծ օծ։ Ասում է պոչից բռնես նույն գավազանը դառավ։ Ասես դե ձեռքը ծոցը տարավ, հանեց բորոտությունով զարկված։ Դե հիմա էլի ծոցը ձիր տարավ, բան, բժշկված։ Ասեց եթե այս երկու նշանին չհավատան, որ ես եմ քեզ ուղարկի, երրորդը կանես, ջուր կվերցնես գետից, կթափես գետնի վրա, ջուրը այրուն կդառնա։ Այսպես քեզ կհավատան։ Հետո հաջորդ բանը, որ պատճառաբանությունը բերեց, Մովսեսն ասեց, լավ էլի Տեր, ես ծանրալեզու եմ։ Ես վատ եմ կարում արտահայտվեմ, խոսեմ, ներկայացնեմ, միջ չունի, էլի, իրան շատ տկար է տեսնում, իրա վրա է էլի կենտրոնացել, որ ես չեմ կարող, ես ծանրալեզու եմ, ինչ պետք է խոսեմ, Տերը ասեց, խի այդ մարդուն ստեղծողը ես չեմ, ես եմ մարդուն լեզու բերան տալիս, քեզ էլ լեզու բերան կտամ, էլ պատճառ չուներ, մեկ էլ ասեց, ով Տեր, աղաչում եմ, էլի ուրիշին ուղարկի։ Ասում Տերը ոչ թե ջղայնացավ, Տիրոջ բարկությունը բորբոքվեց Մովսեսի վրա։ Այդ ջղայնացավ, ասեց, չէ, հենա Ահարոնին էլ քո եղբորն էլ որպես ճարտարախոս մարդ, որ ինքը ճարտարախոս է, կտամ քո հետ լինի, որ դու իրան խոսես, ինքն էլ փոխանցի քո խոսքը Փարավոնին։ Վերջը համաձայնվեց։ Բայց տեսնում եք, չէ՞ մարդու, ասենք, իր վրա կենտրոնանալը, այսինքն արդեն ոչ թե ինքնավստահություն էր, հակառակ կատարյալ անվստահություն էր։ Բայց ամբողջ հարցը էսա, որ մարդը իրեն էր նայում եւ չէր կարում հայացքը իրենից վերցնել Աստծուն նայեր։ Տերը ամեն ինչ անում էր, որ իրեն նայի, իրենով վստահություն ձեռք բերի, իմանա, որ եթե Աստված իրան կարգել է, դրել է, ուղարկել է, Աստված էլ իր հետ է, Աստված շնորհք է տալու, լեզու բերան է տալու, զորություն է տալու, իմաստություն է տալու։ Եվ տենում ենք հետագայում իրոք տենցել լավ հրաշքներ կատարվեց, որ ճիշտ Աստված արեց, բայց Մովսեսի ձեռով արվեց։ Բայց Մովսեսը վախենում էր իրան նայելով, իր կարողության նայելով։ Այսինքն անվստահությունը, որ մարդը կենտրոնանում է իր վրա, չեմ կարող, չեմ ուզում եւ այլը, եւ չի կարող Աստծուն նայի, այլ իր կարողություններին է նորից իր արժանինքներին է ուշադրություն դարձնում ու մտածում է կարամ իմ կարողությունով, իմ ունեցածով, իմ արժանինքներով այս բանը անեմ, այն բանը անեմ, որ օրինակ Սուրբ Գիրքն է ասում, Աստված է ասում, այս էլ է բանան մարգել լինում, որ Աստծուց շնորհք առնենք։ Աստծուց շնորհք վերցնելու համար ես պիտի դրա վրա ճիշտ է, ես պիտի նայեմ իմ կարողությանը, այսպես, ես անկարող եմ, հետեւաբար ես իմ մարդկային կարողություններով քայլեր չանեմ,
Բայց ես պիտի շարունակեմ այն ինչ որ Աստված ուզում որ ես կատարեմ։ Ես պիտի հայացքս ինձանից, իմ կարողությանը, ինձ նայելուց վերցնեմ, նայեմ Աստծուն, որ ինքն է որոշել, ինքն է նախատեսել, ինքն է ուզում, ունես ինքն էլ իր զորությունով ինձ կտա կհաջողի։ Ոչ թե իմ զորությունով, այլ Աստծո զորությունով։ Դավիթ ասում է, Աստված մեկ անգամ խոսեց, ես երկու անգամ լսեցի, այսինքն մեկ անգամ լսեցի, մեկ անգամ էլ իմ մեջ, ոնց ասած, մտածի կրկնեցի, որ զորությունը ինձանից չի, սենց էդի ճակերտավորը Աստծուց է։ Աստված է զորություն տվողը ու տալիս էլ է։ Տեղ կա մարդկանց, օրինակ, ասում է, մեղքերի թողության հարց։ Մարդը մեղանչել է, խղճմտանք է անում, տանջվում է դրանից։ Բայց չի կարում հավատա, որ Աստված իրան կների։ Ես շատ վատ մարդ եմ, իմ մեղքը շատ ծանր է, այսպես էլի իրեն է նայում, իր արժանիքներին է նայում, բայց մենք պետք է նայենք Աստծուն, Աստծո խոսքին, Աստծո կատարած գործին, Քրիստոսին, Քրիստոսի արժանիքներով ես ամեն մեղքերից էլ այո ներվում եմ, ոչ թե իմ լավ լինելու համար կամ վատ լինելու համար է որևէ մի բան տրվում, այլ այն անունի համար, որ քո վրա կանչված է։ Ես արժան չեմ, ես կարող եմ ասել ես արժան չեմ, բայց եթե դրա վրա կանգնեցի, ուրեմն բոլոր բաները, Աստծուց եղած ամեն օրհնությունները ես հեռացնելու եմ ինձանից, ես արժան չեմ։ Ոչ միայն ինձանից եմ հեռացնելու, անգամ ուրիշների վրա եղած Աստծո շնորհները չեմ ընդունելու։ Այս մարդուն պետք է լսեմ, որ ժամանակին սենց է եղել, դες բաներ ես լսել եմ։ Մարդը Աստծուց շնորհք է առել, Աստծուն ծառայում է, այս մյուսը չի կարում իրան լսի, խի, որովհետև ժամանակին ճանաչել է, այս մարդը սենց վատ կյանք է ունեցել, դա ի՞նչ կապ ունի։ Պողոս առաքյալը հետաքրքիր ձև է ասում է, իր մասին երբ որ խոսում է, ասում է, ես մեղավորների գլուխն եմ, ամենամեծ մեղավորը։ Անկամ իր մասին ասում է, երբ որ Տեր ասում է ինձ հայտնվեց, ասում է, որպես մի վիժվածքի ինձ հայտնվեց, այսպես է ասում։ Առաքյալների հետինը, ամենավերջի առաքյալը։ Բայց ասում է, բայց ինչ որ եմ, Տիրոջ շնորհքով եմ, եւ ես Տիրոջ շնորհքը չեմ անարգում։ Այսինքն ես, եթե Աստված ասել է, Պողոս կանչել ասել է, դու քեզ առաքյալ եմ տալիս, որ առաքելական գործ անես, ես չեմ ասում, ես վատն եմ, ես առաքյալ բան ասած ասած ամենամեղավոր մարդն եմ, ընձի մի տուր։ Հա ես վատն եմ, ամենամեղավորն եմ էլ, բայց եթե դու որոշել ես, որ տաս տուր Տեր, ես էլ ընդունում եմ, այդ ընդունածով էլ ես գործում եմ։ Այդպես ասում Սուրբ Գիրքը։ Այդպես շնորհք պիտի ընդունենք, ոչ թե նայենք մեր վրա, ես վատն եմ օրինակ։ Աստված խոսում է եղել է, մարդուն դնում համոզում ես Սուրբ Գրքով, Աստված ասում, ես քեզ ներում եմ, եթե խոստովանում ես քո մեղքը։ Ասում ես, լավ, ես Աստծո ծառա եմ, ես եմ ասում Աստծո եղնակությունով։ Աստված քեզ ներում է, չի ուզում հավատա։ Չի ուզում ընդունել այդ նվերը, ներումը։ Խի, որտեվ կենտրոնացել է իր վրա։ Ես վատն եմ, ես շատ վատ բան եմ արել, իմ մեղքը շատ մեծ է, իմ մեղքը աններն է, այս չեմ հասկանում, Աստծո սուրբ ես։ Եթե Սուրբ Աստված քեզ ներում է քո շատ մեծ մեղքերը, դու ոնց քեզ չես ներում։ Էս էլ է, էլի որ մարդը նորից եմ ասում, իր վրա է ամբողջությամբ կենտրոնացել, չի կամ Տիրոջը տեսնի եւ իր անվստահությունը իր ուժերին պատճառը դառնում նաև մերժել անհավատությունը եւ անվստահությունը, մերժել Տիրոջ շնորհքը։ Անարժան եմ, ես ով եմ, որ ինձ sense լինի, շատ ժամանակ մարդուն ասում ես, Աստված քեզ իր որդին է դարձրել։ Աստված քեզ կանչում է հավիտենական կյանք տա, Աստված քեզ կանչում է սուրբ լինես, Աստված կանչում է իր հարստություն ունեցվածքը, ժառանգությունը քեզ տա, քեզ հետ միասին քո եղբայր, չէ, ես ով եմ, որ ինձ դες բան կլինի։ Էդե ով ես, անարգի Տիրոջ շնորհքը չես բանանի, չես ընդունի։ Դու քեզ իբր թե անարժան ես տեսնում, մյուսն էլ կասի, թեկուզ անարժան եմ, բայց քանի որ Աստված է որոշել, ես համաձայն եմ։ Եթե Աստված ին նման անարժանից որոշել է այդ բանը, դա թող տա։ Եվ ընդունում է։ Ինքը կեթա առաջ դու առանց բանի կմնաս։ Առաջ շնորհքի, անշնորհք։ Եվ ես կուզեմ հետաքրքիր է Դավիթի աղոթքը կարդամ ձեզ համար։ Առաջին մնացորդած 17-րդ գլխից 10-27 խոսքերը, որ Դավիթը ուրեմն թագավոր մարդ էր եւ ինքը իր սրտում դրեց, որպեսզի Աստծո համար տաճար կառուցի տուն։ Դու գիտեք, ովքեր ծանոթ են պատմությանը, մինչև այդ
Աստծո տաճար չկար, կար խորան։ Խորանն էլ դա վրան էր։ Վրանով հավաքվում էր, հիշում եք, դա այդ խորանի ուխտ նոր հին ուխտը որ կապվեց, այդ ուխտի հետ կապված այդ պաշտամունքի տեղն էր, վայրն էր եւ այլը։ Դա այն ժամանակ կապվեց, երբ որ Իսրայելը տեղից տեղ տեղափոխվում էր, անապատով տեղափոխվում էր, չէ՞։ Բնական է, մի հատ հաստատուն շինություն քարեղեն մի բան կառուցելը անիմաստ է, իրանք այսօր ստեղ են, վաղ ընդեղ էին։ Բայց երբ որ եկան հաստատվեցին բանում, արդեն իրանց հողի ջրի վրա, դառան պետություն, դառան հաստատուն, սենց չչվողներ, քոչվոր չէին, այլ հաստատուն ապրողներ, արժեր արդեն, Դավիթն էլ մտածեց տիրոջ համար տուն սարքեմ, տաճար սարքեմ։ Եվ հետաքրքիր է, որ ինքը դա մտածում էր, Աստված իր մարգարեին դա ուղարկեց Դավիթին, ասեց՝ դու ես ուզում իմ համար տուն սարքես, ես եմ քո համար տուն սարքելու։ Ու խոսեց Դավթի համար, Դավթի սերունդների համար հավիտենական թագավորության մասին, որ քո զավակը պիտի հավիտյան թագավորի։ Եվ կուզեմ այդ բահը կարդամ ձեզ համար, ուրեմն առաջին մնացորդած 17-րդ գլուխ 10-27-րդ խոսքերը, որ ասում է. Ինչպես որ եղավ իմ ժողովուրդ Իսրայելի վրա դատավորներ դրած օրից ի վեր, եւ ես նվաճելու եմ քո բոլոր թշնամիները, եւ քեզ իմացնում եմ, թե Տերն է քեզ համար տուն շինելու։ Եվ երբ որ քո օրերը կլրանան, որ գնաս քո հայրերի հետ, այն ժամանակ քեզանից հետո քո սերունդին, որ քո որդիներիցը կլինի, կբարձրացնեմ եւ կհաստատեմ նրա թագավորությունը։ Նա կշինե ինձ համար տուն, եւ ես նրա աթոռը պիտի հաստատեմ մինչեւ հավիտյան։ Ես նրան հայր կլինեմ եւ նա ինձ որդի կլինի։ Եվ իմ ողորմությունը ետ չեմ քաշի նրանից, ինչպես որ նրանցից ետ քաշեցի, որ քեզանից առաջ էր։ Նրանից հետ քաշեցի, որ քեզանից առաջ էր։ Եվ նրան պիտի հաստատեմ իմ տան եւ իմ թագավորության մեջ մինչեւ հավիտյան։ Եվ նրա աթոռը հավիտյան պիտի լինի։ Եվ Նաթան այս բոլոր խոսքերը եւ բոլոր այս տեսիլքը այսպես ասեց Դավթին։ Ուրեմն մարգարեն ասեց, որ սենց է Աստված քո համար որոշ է։ Հավիտենական թագավորությունա լինելու քո թագավորությունը, որտեղ քո սերնդից բարձրանալու է մեկը, որի թագավորությունը անսպառ լինելու, նա էլ իմ տունն է սարքելու։ Դու գիտեք, դա մեր Տեր Հիսուս Քրիստոսն է։ Ճիշտ է, այդտեղ որոշ չափով Սողոմոնի մասին էլ բան կար, մարգարեություն, բայց Տիրոջ մասին է խոսքը։ Այսօր Տիրոջ Տերը իր տունը սարքում է, եկեղեցին, Աստծո տունը, որ հավիտենական է։ Եվ ինչ է ասում։ Ասում է Դավիթ թագավորը գնաց Տիրոջ առաջ, նստեց ու ասեց. Ես ով եմ, ով Տեր Աստված, եւ ով է իմ տունը, որ ինձ բերիր մինչեւ այստեղ։ Տեսեք, ինքն էլ է ասում. Ես ով էի Տեր, կամ իմ տունը։ Չճանաչված, ոչ իշխանավոր, շարքային մի ընտանիքից էր, եւ Աստված նրան բարձրացրեց թագավոր էր դրել։ Եվ այդ ասում, ես ով էի, որ բերիր հասցրեցիր այս մակարդակի, այս կոչումին, այս բարձրությանը։ Հետո ինչ ասում։ Սակայն այս էլ պստիկ երևցավ քո առաջին աչքերին, ով Աստված, եւ քո ծառայի տան վրայով հերավոր ժամանակի համար խոսեցիր։ Եվ ինձ մտիկ տվիր բարձրաշճան մարդի եղանակով, ով Տեր Աստված։ Էլ ինչ ավելացնե Դավիթը քեզ ծառատ պատվելու համար, եւ դու ճանաչում ես քո ծառային։ Ով Տեր, այս բոլոր մեծ բաները քո ծառայի համար եւ քո սրտի համեմատ արիր, եւ որ իմացնես այս բոլոր մեծամեծ բաները։ Ով Տեր, չկա քեզ նման մեկը, եւ քեզանից ջոկ Աստված չկա, մեր ականջներովը բոլոր մեր լսածի պես։ Եվ որ ազգն է երկրից վրա քո մեկ հատ ժողովուրդ Իսրայելի պես, որի համար ինքը Աստված գնաց իր համար ժողովուրդ փրկելու, որ քեզ համար մեծամեծ եւ զարորելի գործերով անուն հաստատես քո ժողովրդի առաջին ազգեր քշելով, որին դու փրկեցիր Եգիպտոսից։ Եվ քո ժողովուրդ Իսրայելին քեզ համար ժողովուրդ շինեցիր հավիտյան, եւ դու ով Տեր նրանց Աստվածը եղար։ Եվ հիմա ով Տեր, թող այս խոսքը, որ ասել ես քո ծառայի համար եւ նրա տան համար, հաստատվի հավիտյան եւ արա ինչպես որ ասել ես։ Տեսնում եք ինչ ասում։ Նախ ներկայացած ես ով էի, որ sense մեծ բաներ արեցի, մեծ բաներ էլ որոշել ես։ Բայց ինչ ասես, չասես, չէ, ինձ մի արա, ես անարժան եմ։ Ասաց, եւ հիմա ով Տեր, թող այս խոսքը, որ ասել ես քո ծառայիդ համար եւ նրա տան համար, հաստատվի հավիտյան եւ արա ինչպես որ ասել ես, վերջ։ Դու ես որոշել, դու ես որոշողը, դու ես ինքնիշխան, դու գիտես ոնց կվարվես, որոշել ես սենց անես ինձ։ Ես ինձ արժան եմ, անարժան եմ թեկուզ տեսնում, բայց փառք ես, արա, դու գիտես։
եւ ասում եմ որ քո անունը հաստատ եւ մեծ լինի Հավիտյան, որ ասեն Զորաստեր Իսրայելի Աստվածն է, եւ քո ծառայի Դավթի տունը մնա քո առաջին, որովհետեւ դու ով Աստված քո ծառայի ականջին հայտնեցիր, թե իր համար տուն պիտի շինես։ Սրա համար քո ծառան սիրտ առավ այս աղոթքը քեզ անելու, եւ հիմա ով Տեր, դու ես այն Աստվածը, որ խոսեցիր քո ծառայի համար այս բարիքը, եւ հիմա բարեհաճիր քո ծառայի տունը օրհնելու, որ Հավիտյան քո առաջին լինի, որովհետև դու օրհնեցիր ով Տեր, եւ նա օրհնյալ է Հավիտյան։ Տեսեք, ասաց, ես ռիսկ չի անի, ես համարձակություն չի ունենա, հանկարծ իմ մտքով անցներ աղոթք անեի, Տեր Աստված, իմ որդին թող հավիտենական թագավոր լինի։ Իմ թագավորությունը իմ սերունդներով Հավիտյան լինի սենց։ Եվ սերունդ մեկը, որ պիտի որով հավիտենական թագավոր։ Ես չէի համարձակվի սես բան խոսայի։ Բայց քանի որ դու ես ասում, ես որոշել եմ քո համար անել, ես էլ համարձակություն եմ ստացել այս աղոթքը անելու։ Տեր, որոշել ես անելու, արա, օրհնի եւ եթե օրհնես, օրհնյալ էլ կլինի Հավիտյան։ Այո, բաներ կա մենք ռիսկ չէինք անի մեզ համար մտածեինք։ Հասկանում եք, դա սիմվոլիկ չէ, օրինակի համար Աստծո որդի լինելը։ Դա սիմվոլիկ բան չէ, դա ուղղակի անուն չի։ Դու իրոք Աստծո որդի ես։ Քրիստոսին հավատացող մարդը իրոք Աստծուց ծնված Աստծո ընտանիքից է, եւ դրա համար մենք ասում ենք հայր մեր։ Եվ Աստված էլ մեր համար իրոք հայր է լինում, խնամք տանում։ Բայց հարցը էս է, ով կարար իր համար այս համարձակությունը ստանալ, իրան ասել, ես Աստծո որդի եմ։ Ոչ մեկ։ Ես ով եմ, որ ես իմ արժանիքներին նայեմ, իմ ապրած կյանքին նայեի, եւ այլն, ես ոնց կարայի ասել, ես Աստծո որդի։ Բայց եթե Աստված է ասում դու իմ որդին ես, ես էլ ասում եմ ամեն Տեր, ես քո որդին եմ։ Եվ եթե ոչ թե մենակ ընդունում եմ, այլ նաեւ դրանով Աստծո շնորհք եմ ընդունում, Աստված որպես որդի ինձ խնամք է տանում։ Ես չեմ մերժում, չէ, ես արժան չեմ։ Ես արժան չեմ արդար լինելու, ես արժան չեմ սուրբ կոչվելու։ Հիմա գիտեք, չէ, աշխարհի մեջ հատուկ դասեր են դրել, որոշ, ասենք, մանավանդ այդ պաշտոնական եկեղեցիներում, սուրբերի դասեր։ Որովհետև մնացածներին արժան չեն համարում սուրբ կոչելու, մնացած Քրիստոսին հավատացողներին։ Այս ինչ սուրբ հատուկ են դրանք, մի քանիսն են ցուցակով։ Բայց Սուրբ Գիրքը ասում է Քրիստոսով ինչ, բոլորը սուրբեր ենք, Աստծո սուրբեր։ Մեկը կարող ասի, հա, տես չէ կարան ծաղրեն թռան անեն, բայց որն է իմ սենց ասած հիմքը, որ ես իմ վրա վերցրել եմ այդ կոչումն ու անունը, ոչ թե իմ արժանիքները, այլ Քրիստոսի արժանիքները, քանի որ Հիսուսին եմ ընդունել, նրա կատարած գործն եմ ընդունել, Քրիստոսի հետ եմ միացել, Քրիստոսի սրբությունով ես էլ սուրբ եմ, Քրիստոսի արդարությունով ես էլ արդար եմ, Քրիստոսը ժառանգորդ է Աստծո, ես էլ Աստծո ժառանգորդ եմ, Քրիստոսը Աստծո որդի է, ես էլ եմ Աստծո որդի։ Աստծո խոսքն է ինձ դա բացացույց տալիս ասում։ Թող Աստված օրհնի մեզ, որ մենք Տիրոջ շնորհքը անարգողներ չլինենք, այլ հակառակ։ Այսպես է, իմացեք, Հիսուս Քրիստոսին ընդունողները նոր կարգավիճակի մեջ են, նոր իրավիճակի մեջ են։ Մենք որ Քրիստոսին ենք ընդունել, մենք միացել ենք, մեկացել ենք Քրիստոսի հետ։ Այն ինչ որ Քրիստոսինն է, քոնն է դարել։ Տերը շատ տեղեր միությունը մեր տեսանելի օրինակներով է ներկայացնում, ասում է, ես խաղողի վազն եմ, դուք ճյուղն եք։ Հետաքրքիր է, խաղողի վազի են, ասենց ասած, փառավորող բանը, որ պտուղն է, չէ, որովհետև ասում են լավ խաղողի վազա, նշանակում է լավ պտուղ է, թե չէ տալիս, լավ խաղող է տալիս։ Այդ պտուղ բերողը ի՞նչն է, ճյուղն է։ Այսինքն մենք դարել ենք հենց այդպես ձուլված մեկացած Քրիստոսի հետ եւ Քրիստոսին փառք բերող պտուղներ բերող ճյուղեր ենք։ Ցանկացած հարցում ես պիտի սա տեսնեմ։ Ես մեկացած եմ Քրիստոսի հետ, Քրիստոսի մեջ, ես Քրիստոսի մեջ։ Եվ ամեն հարցում ես սա պիտի տեսնեմ։ Ես եւ Քրիստոսը կարդում ես Սուրբ Գիրքը։ Ասում է այսպես եղի։ Տենում ես այդպես չի, խոստովանի քո մեղքը, որ այդպես չես, ներում խնդրի եւ հավատա, որ այդ պահանջածը դու կարող ես անել Քրիստոսի օգնությամբ, Քրիստոսի զորությամբ։
Որ ասում է Պողոս ասում է այսուհետև ոչ թե ես եմ ապրում, այլ Քրիստոս, որ իմ մեջ է բնակում։ Եվ ասում է ես Աստծո որդու հավատքով եմ ապրում, այդպես ասում։ Այսինքն ես հավատում եմ այս միությանը, որ Աստված ստեղծել է, Քրիստոսի հետ է ինձ մեկացրել։ Հավատում եմ, որ ես ամեն ինչում մենակ չեմ, բոլոր բաներում ես եւ Քրիստոսը։ Ես ընտրում եմ, ես հոժարում եմ, դա էլ Աստված օգնում, ասում է կամենալն էլ անելն էլ Տիրոջից է։ Տերն էլ իմ զորությունն է, կտա։ Ես գիտեմ, որ հաջողվելու է, որովհետև Քրիստոսի զորությունով եմ անում, ոչ թե իմ զորությունով։ Ես իմ զորությանը չեմ հուսում, չեմ ապավինում, երբեք մի կողմ եմ դրել, իմ կարողություններով չեմ շարժում, վստահությունը իմ վրա չի, պարծանքը իմ վրա չի, որ ես պարծենամ, ասում, գիտես, ես կարամ։ Ասում պարծեցողը թողով ինչով, ովով Քրիստոսով, Տերով պարծենա։ Ես պարծենում եմ Տիրոջով, որ իմ մեջ է բնակում, որ ես մեկացել եմ, որ իմ Տերն է, որ իմ զորությունն է։ Ես այդ հավատքով եմ իմ քայլերը գցում։ Որ Աստվածաշնչին նայեք, ուշադրություն դարձեք, կատարյալ բաներ է պահանջում։ Եթե Քրիստոսը խառնված չլինի, ոչ մեկ դրան չի կարող հասնի։ Բայց այսօր Քրիստոս Աստված խաչի գործով մեզ մեկացրել է Քրիստոսի հետ, որպեսզի Քրիստոսը լինի իմ զորությունը։ Եվ ես հավատամ, որ այո, կհասնեմ դրանց, այդ բաների մեջ հաջողություն կունենամ, որովհետև Տերն է իմ զորությունը։ Նա անպայման տալու է ինձ այդ զորությունը, որ ես մաքուր ապրեմ, սուրբ ապրեմ եւ այլն, իմաստությունը եւ ինչ որ պետք է։ Պողոս առաքյալը հռչակում էր, ասում էր. ամեն բան կարող եմ։ Եթե այդքան ասեր, մարդ կարող ասեր, հա, տեսնում եք, պարծանք ունի իր անձի վրա։ Շարունակում էր. ինձ զորացնող Քրիստոսով։ Ես էլ պիտի ասեմ դա։ Տեղ կա Պողոս հենց խոսում է իր կրթվածության մասին, իր տոհմիկության մասին, ասում է, բայց ես ամեն ինչը աղբ եմ համարում, որովհետև սրանք խանգարող բաներ են։ Եթե հանկարծ ես իմ կրթվածության վրա հենվեմ, տոհմիկության վրա հենվեմ, չգիտեմ ինչ որ չափանիշների, արժեքների վրա հենվեմ, Աստծո շնորհքը կանարգեմ, Աստծուց բան չեմ վերցնի։ Եթե դրանց վրա հուսամ։ Հակառակ տեղ կա ասում է, ավելին պարծենում եմ իմ տկարություններով, որպեսզի Աստծո շնորհքը իմ մեջ երևա։ Որովհետև երբ որ տկարանում եմ, այն ժամանակ զորանում եմ։ Հետաքրքիր է, չէ՞, տկարանում եմ, զորանում եմ։ Ուզում ասի, երբ որ ես իմ տկարությունը լավ եմ հասկանում, ձեռ եմ քաշում իմ մարդկային, անձնական իմաստությունից, գիտությունից, զորությունից, այլ ամբողջ սրտով Աստծուն եմ հուսում, այն ժամանակ զորությունը գալիս է։ Տեր, ով հավատաց մեր լուրին, ասում է Եսային, եւ Տիրոջ բազուկը նրան էլ հայտնվում է, այո, ում հայտնվեցավ։ Մենք հավատում ենք այս ճշմարտությանը, մենք հավատում ենք մեր նոր իրավիճակին, կարգավիճակին։ Աստված մեր զորությունը, Քրիստոսի հետ միացած, Քրիստոսի հետ մեկացած։ Ես եւ Տերը։ Մենք ասել ենք, չէ՞, այո, Աստված եկա, որ մենք երբեք այլևս մենակ չլինենք։ Էմանուել, Աստված մեր մեջ, հենց դրա նաև առանձին վերցրած։ Տերը օրհնի մեզ, մենք Տիրոջ շնորհքը չանարգենք, աղոթք անենք։